Genau. Ստեղծված ազգային հասարակական քաղաքական ջանքում շատ բարդ կացության մեջ մեր ժողովրդի համար կարծում եմ, որ կա մի ճանապարհ, դա մեր նախախորհրդարանն է, որ կստեղծի համապատասխան պայմաններ, անցնություն առանց արյան կատարել մի թռիչք, որը որ կբերի մեզ նոր իրողություններ, որը կտանի մեզ դեպի վառ ապագա մեր սերունդների համար։ Կարծում եմ, որ նախախորհրդարանը ունի այդ հնարավորությունը համախմբել իր շուրջ մեր ժողովրդին, ստեղծել ամբողջական միջակայք ամբողջ հայության համար, որը կմղի մեր ժողովրդին պայքարի և կստեղծի բոլոր քաղաքական լծակները, հնարավորությունները հասնել վերջնական նպատակին, ստեղծել մեր սերունդների համար պայծառ և ապահով ապագա։